Իրավական մասը չեմ ուզում անդրադառնալ, շնորհակալություն եմ։ Բոլոր մասերով համաձայն եմ պաշտպաններին, բացի մի մասից։ Ես չեմ կարծում, որ մեր հարգելի հանրային լրագրողը երազել է, որպեսզի ես մի քիչ շատ նստեմ կամ ընդհանրապես կալանավորվեմ և այլն։ Ցանկանում եմ իմ համոզմունքը հայտնել, որ այստեղ կոնկրետ կա քաղաքական նպատակ և ունեմ համոզմունք, որ մի անձի այսպես ցանկությունները հաղորդ տալու խնդիր է դրած։ Շատ ցավում եմ, որ ապրում եմ երկրում, որտեղ ոչ մի բան չանելով պետք է ազատվեմ պատգամավորի կարգավիճակ ունենալով, բայց նաև շատ ուրախ եմ, որ իրավազորության ֆակուլտետը ավարտելուց հետո ամենայն դեպս չեմ աշխատել որևէ նախաքննական մոտ։ Որպեսզի ստիպված չլինեի իմ, այսպես ասած, ինչ էլ ինքն բառեր ասել, բայց ամեն դեպ։ Այնպես որ մի փոքր անդրադարձ նաև խափանման միջոցներին, երբ որ մենք սովորում ենք, ու եթե չեմ սխալվում, կար երեք խափանման միջոց՝ կալանք, գրավ և երաշխավորություն։ Հիմա մարդիկ նստեցին, մտածեցին, մտածեցին, գիտնականներ և այլն, բազմաթիվ այլընտրանքային խափանման միջոցներ սկսեցին, բայց Հայաստանի Հանրապետության պարագայում ազատ է, որ այդ հեռուստացույցով հանկարծ մի հատ մեկն ասում է 6000 հատ, 3000 հատ վրաստական պատվիրել, մարդիկ իրենց մտքերում սկսում են արդեն ցուցակներ կազմել, ովքեր են կալանավորվել։ Միանշանակ մեղադրանք չեն ընդունում, կալանավորվելու հետ կապված ասեմ ձեզ, որ այնտեղ էլ կյանք կա և այդ նստելը բացարձակ խնդիր չի, ուղղակի այդ նախաքննական մարմինը, սա հարց հռետորական է, կամ ընդհանրապես այն մարդիկ, ովքեր կանգնած են այս ամեն ինչի հետևում, անձանց հեղինակությունը բարի համբավ արատավորելու հետ կապված, ո՞նց է դրա, դա ինձ։ Շնորհակալ։